Առաջին անգամ անկախ Հայաստանի պատմության մեջ Արցախին հատկացվող բաժին չկա Հայաստանի հաջորդ տարվա բյուջեի նախագծում։ Ընդդիմությունը բոյկոտել է Փաշինյանի ելույթը ու չի մասնակցել քննարկմանը։ Լրագրողներին թույլ չեն տվել մտնել բյուջեի քննարկման սենյակ։ Հայաստանի վարչապետը ներկայացրել է այս տարվա տնտեսական աճի սպասելիքները։ Գործադիրը սպասում է, որ 7% տնտեսական աճ կունենան, գնաճի միջավայրը ըստ նրա կայուն է։ Առաջին 9 ամիսների արդյունքներով գնաճի ցուցանիշը 2.8% է։ Այն որ այս տարի Հայաստանում գրանցված աշխատատեղերի թիվը անցնում է 726,000-ը, Փաշինյանը ռեկորդ է համարում ու նշում, որ իր ղեկավարած կառավարությունը 2018-ի համեմատ 178,000 աշխատատեղ է ստեղծել։